Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հայկական հասարակության հարգելի ներկայացուցիչներ, օրենսդիր, գործադիր, դատական, իշխանության, տեղական ինքնակառավարման մարմինների հարգելի ներկայացուցիչներ, Հայաստանում հավատարմագրված հարգելի դեսպաններ, ողջունում եմ ձեզ ժողովրդավարության հայկական երրորդ ֆորումում և երրորդ ֆորումի կազմակերպումը։ Ինչու է կարևոր նման ֆորումների և այս ֆորումի անցկացումը, որովհետև ինչպես իրավացիորեն նշվեց, սա լավ առիթ է քննարկելու Հայաստանում ժողովրդավարության և ժողովրդավարական բարեփոխումների առաջընթացը և քննարկելու այն մարտահրավերները, որ Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեն ժողովրդավարական բարեփոխումների և ժողովրդավարության զարգացման համար, և կարծում եմ, որպես արդյունք մենք պետք է ընդգծենք, որ ֆորումի արդյունքներով լավ կլինի, որ մենք միասին ամփոփենք, թե հետագա զարգացման ինչ մարտավարություն պետք է որդեգրենք ժողովրդավարական բարեփոխումների համար և ճանապարհային ինչ քարտեզ պետք է ունենանք, որպեսզի ժողովրդավարության զարգացման առումով մեր ճանքերը համադրվեն։ Սա իր հերթին նշանակում է, որ այս ֆորումը պիտի արձանագրի մեր բոլորի հավաքական կամքը ամրացնել ու զարգացնել ժողովրդավարությունը Հայաստանի Հանրապետությունում, բայց սրա համար նաև պետք է արձանագրենք, թե ինչ է տեղի ունեցել ժողովրդավարության այն օրակարգի հետ, որ մենք ունեցել ենք 7 տարի առաջ, և պիտի արձանագրեմ, որ առնվազն քիչ չեն այն փոփոխությունները, որ Հայաստանում տեղի ունեցել ժողովրդավարության առումով, որովհետև օրինակ ընտրությունների կեղծիկ արտահայտությունը կամ ընտրությունների արդյունքների կեղծել արտահայտությունը, կարծում եմ, արդեն պատմական ժանրին է վերագրված Հայաստանի Հանրապետությունում, և դա շատ կարևոր է։ Այսինքն հիմա, երբ Հայաստանի քաղաքացիների մասին խոսենք, ընտրությունների արդյունքները կեղծելու մասին, կարծում եմ, նրանց արձագանքը կլինի, թե դա այդ ինչի մասին է խոսքը և այդ ինչ թեմա է, որովհետև ընդ որում ես ասել եմ մի քանի անգամ, և սա շատ լավ բան է, իհարկե ճանապարհների օրինակով եմ ասել, բայց ժողովրդավարության օրինակում էլ է կիրառելի, երբ որ օրինակ որևէ ճանապարհ տասնյակ տարիներով կիսահավեր վիճակում է, և հանկարծ այդ ճանապարհը հիմնանորոգվում է, դա մարդկանց համար նորություն է ընդամենը մի շաբաթ, մի շաբաթից հետո դա արդեն առօրեականություն է, և դրանով ոչ մեկի այլևս չես զարմացնի, և դրանով ոչ մեկի չես ուրախացնի, որովհետև ուրախացել վերջացել են, հիմա նրանց նոր առիթներ են պետք ուրախանալու կամ բավարարված զգալու համար, կամ մեկ այլ մարտահրավերներ, որ մենք 7-8 տարի առաջ քննարկում էինք հավաքների ազատության կամ որոշակի տեղերի հասանելիության սահմանափակում քաղաքական ուժերի կամ քաղաքացիական հասարակության համար, հիմա Հայաստանում մոռացել են, բայց ներկաներից շատերն են հիշում, որ օրինակ տեղեր կային ընդհուպ բացօթյա, որտեղ հանրահավաք կամ հավաք անելը այդքան էլ հեշտ չէր, եթե չասենք անհնարին, էլ չեմ ասում հյուրանոցներ, հյուրանոցային դահլիճներ, այլ տեղերում դահլիճներ վարձելու համար քաղաքական միջոցառումներ իրականացնելու համար, կամ խոսքի և մամուլի ազատության բռնաճնշումներ, կարծում եմ սա նույնպես մի թեմա է, որը ըստ էության անցյալում է Հայաստանի Հանրապետությունում, բայց նաև իհարկե ինչպես ասպետ ամպեջ, որ ասել են ժողովրդավարության են որակից, որը մենք ունենք, մասնավորապես տիմ մակարդակներում ընտրությունները բավարար չափով իմ կարծիքով քաղաքականացված, քաղաքացիականացված և համայնքացված չեն, այսինքն ընտրությունների այն ընկալումը, որ համապետական մակարդակում մենք ունենք, տեղական ինքնակառավարման մարմինների մակարդակում այնքան էլ արձանագրված չէ, ըստ էության իրավապահների կողմից ուժի կիրառման ստանդարտ չէ Հայաստանի հանրապետության
այդ օրեն մեկ մահարավեր է։ Ես երկար մտածում եմ դրանից ասեմ թե չասեմ, բայց վերջը որոշան են, որ խոսքի եւ մամուլի ազատությունը հանրության կողմից ընկալվի ոչ թե որպես ցնցոտիավոր ջադու, այլ որպես պայլչատես այցելու։ Եվ ինչ անել, որ մարդու իրավունքների պաշտպանության շրջանակի մասին մեզանում առկա պատկերացումները ընդլայնվեն, եւ սա վերաբերում է բոլորի իրավունքներին։ Այդ ալման շրջանակը ամբողջական չէ, նույնիսկ նրանց համար, ովքեր այդ շրջանակից ներս են, այսինքն այդ շրջանակը թվում է թե ներառել է, բայց այդ շրջանակը ինչքան նեղ է, մարդու իրավունքների պաշտպանության որակը ցածր է ներառյալ այն մարդկանց համար, ում իրավունքների հետ կապված թվում է թե որևէ հարց չկա։ Ինչ անել, որ համակարգեն կոռուպցիա ձևավորի, ինչ անել, որ դատական գաղթունը լինի ոչ միայն կարգախոս, ոչ միայն ծրագիր, այլև լայնորեն ընկալված իրականություն հանրության կողմից, որպեսզի հանրությունը դա ընկալի ոչ թե մի վերնագիր, այլ մի իրողություն, որի հետ ինքը ամեն օր առնչվում է։ Սրանք հարցեր են, որոնք գտնվում են ոչ միայն կառավարության, այլև հասարակական կազմակերպությունների եւ մեծ հաշվով հանրության օրակարգում։ Մի բան հստակ է, որ արձանագրումը, որը արել եմ դեռևս 2018 թվականին, շարունակում է մնալ անսասան։ Ժողովրդավարությունը մեզ համար հանգամանքների բերում չէ, այսինքն հանգամանքների բերումով առաջացած իրողություն չէ, այլ ռազմավարություն, եւ կառավարությունն ու կառավարող մեծամասնությունը շարունակելու են այս ռազմավարական ուղեգիծը։ Մի բան հստակ է, Հայաստանում ժողովրդավարությունը լրջորեն արմատավորվում է, եւ միջազգային հանրությունը, Հայաստանի Հանրապետությունը ավելի ու ավելի շատ են գալում որպես միջազգային կամ գլոբալ ժողովրդավարության մաս, եւ սա թերևս ամենակարևոր արձանագրումն է, որ այսօր կարող ենք անել, եւ սա թերևս ամենատեսանելի հաջողությունն է, որ ժողովրդավարությունը արձանագրել է Հայաստանի Հանրապետությունում։ Ամփոփելով, ուզում եմ բոլորին, բոլոր ներկաներին, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին, միջազգային մեր գործընկերներին շնորհակալություն հայտնել այն աջակցության համար, որ նրանք ցուցաբերում են կառավարության եւ կառավարող մեծամասնության կողմից ժողովրդավարական բարեփոխումների օրակարգի իրականացմանը, եւ հաջողություն եմ մաղթում ժողովրդավարության հայկական երրորդ ֆորումին։ Շնորհակալություն։